կրեդիտի միջոցով մանկավարժի հավաստագրման համար վերապատրաստման երամսյա դասընթացները Երևանի պետական համալսարանի մանկավարժության և կրթության զարգացման կենտրոնում մեկնարկել են սեպտեմբերի 16-ից։ Վերապատրաստումներն իրականացվում են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի համապատասխան հրամանի համաձայն։ Ծրագրի նպատակն է պատրաստել հանրակրթական դպրոցների համար մանկավարժներ, ովքեր ոչ միայն այստեղ ձեռք են բերում տեսական ակադեմիական գիտելիքներ, այլև գործնական գիտելիքներ, զինելով նրանց ուսուցման կազմակերպման ժամանակակից ձևերի, ինտերակտիվ մեթոդների, կրթական ժամանակակից տեխնոլոգիաների վերաբերյալ համապարփակ գիտելիքներ, կարողություններ և հմտություններ։ Ծրագրի համակարգող Արմենուհի Աշիկյանը տեղեկացնում է դասընթացին մասնակցելու հնարավորություն ունեն բարձրագույն կրթություն ունեցող անձինք, որոնք չունեն մանկավարժի որակավորում։ Հիմորդների ցանկում հնարավորություն ունեն նաև այն մասնակիցները, բարձրագույն կրթություն ունեցող անձինք, ովքեր մասնավոր բուհերից են, սակայն հավատարմագրված, միայն հավատարմագրված բուհերից, այսինքն բազային կրթություն է պահանջվում, բակալավր կամ մագիստրատուրա, և միայն այս պարագայում նրանք կարող են դիմել այս ծրագրին մասնակցելու։ Հագեցած դասապրոցեսների շնորհիվ ուսուցիչները համապարփակ գիտելիքներ ամբարած կավարտեն վերապատրաստման դասընթացն ու սահուն մուտք կգործեն դպրոց։ Մանկավարժական կոմպետենցիաների հարստացմանն է միտված նաև մեր կենտրոնի այս նախաձեռնությունը, որտեղ ես դասավանդում եմ կրթական ժամանակակից տեխնոլոգիաներ։ Դասընթացը հագեցած է ոչ միայն տեսական, այլև գործնական բաժիններով։ Այս դասընթացի շրջանակներում ուսանողներին փորձում ենք նվիրել այնպիսի գիտելիքներ, որոնք նրանք կարողանան որպես ինովացիոն գործընթացների հանձնառուներ իրականացնել իրենց համայնքների դպրոցներում, ինչու չէ նաև սեփական նախաձեռնություններով դուրս բերել մանկավարժական խնդիրների տարբեր լուծումներ։ Այս օրինակ վերապատրաստումները մանկավարժի կատարելագործման գործընթացի կարևոր մասն են, այն մերօրյա հրամայական է, ասում է վերապատրաստող դասախոս Լուսինե Հայրապետյանը։ Վերապատրաստվող ուսուցիչներին այս դասընթացների շրջանակներում տրվում են գիտելիքներ բազմաբնույթ մտածողության ձևավորման գործընթացի մասին, զարգացնող ուսուցման տեխնոլոգիաների մասին, համագործակցային ուսուցման գործընթացի մասին, ինչպես նաև մտածողության բազմափուլայնության կառուցվածքի և նման այլ ժամանակակից կրթական տեխնոլոգիաների մասին ամբողջական և համակողմանի գիտելիքներ, որոնք գործնական մասում ուսանողները կարողանում են կիրառական նաև տեսնել։ Մեր լսարանները հագեցած են բազմաթիվ ժամանակակից տեխնոլոգիաներով, որոնք օգնում են դասընթացը դարձնել մանկավարժական, այսպես մի հետաքրքիր գործընթաց, դիդակտիկայի բոլոր սկզբունքների վրա հիմնավորված և զննականության և մաչելիության։ Երամսյա դասընթացը կամփոփվի վերապատրաստվող մասնագետների մանկավարժական փորձաշրջան անցնելու հնարավորությամբ։ Ծրագրի շրջանակներում մեր ուսումնասիրողներն ուսումնասիրում են հոգեբանություն, մանկավարժություն, կրթական տեխնոլոգիաներ, տեղեկատվական և հեռահաղորդակցական տեխնոլոգիաներ։ Ծրագրի շրջանակներում մեր ուսումնասիրողները պետք է իրականացնեն հետազոտական աշխատանք, ըստ կարիքների յուրաքանչյուր ուսումնասիրող անցնում է նաև ուսուցման և դասավանդման մեթոդիկա։ Ընդհանուր ծրագրի ժամանակը 900 ժամ է։ 30 կրեդիտի միջոցով մանկավարժի հավաստագրման համար վերապատրաստման երամսյա դասընթացների առաջին փուլը կավարտվի դեկտեմբերին, երկրորդը կմեկնարկի փետրվարից, հայտերը կընդունվեն հունվարի 10-ից մինչև 20-ը։ Դասընթացի ավարտին 30 կրեդիտ կուտակած մասնակցին կշնորհվի մանկավարժի երկլեզու հավաստագիր։ Հասմիկ Վահրադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։